Ողջույն բոլորին։ Ես կպատասխանեմ իրավունք թերթի լրագրողի հարցերին։ Հարց առաջին։ Պարոն Արաստամյան, նախ ձեր ներկայիս ապրումները կփոխանցեք մեզ, ինչպես եք տեսնում հետագան։ Արդյոք անշրջելիորեն թերթված Արցախի պատմության էջը։ Չի ուզի ես ամբողջովին ներկայացնել իմ հոգեվիճակը, չի ուզի ես էմոցիոնալ ֆոն ստեղծել, կասեի ուղղակի բութ ցավ ենք զգում, հասկանալով, որ հետագայում կլինի նույնիսկ սուր ցավեր, մենք կսկսենք տարապել, մենք կսկսենք դժվար ապրումներ ունենալ, երբ որ հասկանանք լրիվությամբ, թե ինչ է կատարվել մեր հետ, որովհետև 9-ամսյա, 10-ամսյա երկարատև շրջափակման ժամանակ ընկած հատվածը մեզ ամեն կերպ շեղում էին իրականությունից։ Հետագան դեռ շուտ է դրա մասին խոսալ, որովհետև մենք դեռ ապրում ենք այն իրավիճակում, պատերազմյան, որ մարդիկ դեռ զբաղված են իրենց սոցիալական հարցերով, իրենց տան հարցերով, իրենց բնակարանային ու մնացած այլ խնդիրներով։ Իսկ ինչ մնում է Արցախի պատմության վերջին էջը թերթելու, դա շատ հնարավոր է։ Ի տարբերություն մնացած քաղաքական գործիչների, ովքեր որ անընդհատ ամեն մի զրույցի ժամանակ իրենք փորձում են ասել, որ դեռ կա հույս, դեռ չենք ստորագրել Արցախի լուծարման փաստաթուղթ էսեն, ես ուզում եմ հիշեցնել, որ այսպիսի քաղաքական գործիչների գործողությունների հետևանքով է, որ մենք կորցրել ենք եւ Արևմտյան Հայաստան, եւ Նախիջևան, իսկ Արցախը դրա կրկնությունն է։ Այսինքն, իլյուզիայով ապրել պետք չի, դրա համար պետք է աշխատանք, այնինչ ես հիմա չեմ տեսնում, հլը դեռ չենք սկսել, միգուցե մենք կարողանանք միավորվել, համախմբվել, մենք կսկսենք որպես ազգ իրար սիրել, իրար հարգել, միասնություն դրսևորելով ու համախմբվածություն դրսևորելով, իրար հարգելով ու սիրելով կփորձենք այս իրավիճակներից միասին դուրս գալ։ Երկրորդ հարց։ Պարոն Արաստամյան, այս օրին հանրության մի զանգված արցախցիները մեղադրում են, որ հեշտությամբ լքեցին իրենց հայրենիքը։ Ինչու ընդամենը մեկ օր դիմագրավեցիք։ Դուք որպես այդ ամենի միջով անցած արցախցի, ինչպես կմեկնաբանեք, ինչու այդքան զենքեր ունենալով ընդամենը մեկ օր դիմագրավեցիք։ Առաջինը, մենք արցախցիներս ընդե ունեինք բանակ, մենք ունեինք պաշտպանության բանակի հրամանատար ու պաշտպանության բանակ, ովքեր կազմակերպել էին Արցախի սահմանը վերահսկելու գործողությունը, այսինքն քաղաքացիական անձանց ներքաշել մեկօրյա պատերազմի մեջ եւ պատասխանատվություն ակնկալել, ես ճիշտ չեմ համարում, իսկ բանակի կարգ ու կանոնի, բանակի հզորացման սպառազինության ժամանակակից տեխնոլոգիայի ու մնացած բոլոր հարցերի պատասխանատվությունը դա եւ քաղաքական իշխանությունների Արցախի ներքին եւ բանակայինների վրա է։ Այսինքն ես չեմ կարող իմ վրա մեղք վերցնել ու նույնիսկ իսել այդ մեղքը մնացած բոլոր պատասխանատունների հետ։ Ինչ մնում է հենց պատերազմի օրերին քաղաքացիական անձինք ոչ բոլորն են կարողացել մասնակից նույնիսկ դառնալ։ Կոնկրետ ես ու իմ փողոցում ապրող մնացած տղաները չունեին զենք ձեռներին, այսինքն չի բաժանվել զենք, գոնե մեր սեփական ընտանիքները մեր անձնական անվտանգությունը պաշտպանելու համար։ Մենք հայրենիքը լքեցինք, որովհետև չկար քաղաքական էլիտայի պատասխանատվություն, չկար կազմակերպվածություն, դա վառ ապացույցն է, պայթյունը, որ հետագայում պատերազմից հետո տեղի ունեցավ Ստեփանակերտից հարավ ընկած շրջանում դեպի Ասկերանի կողմ, Հայկազով կոչվող տարածքում, որի հետևանքով բազմաթիվ զոհեր ու վիրավորներ ունեցանք։ Ոչ մի քաղցարայություն չէր զբաղվում, ոչ մի քաղաքական իշխանություն չէր զբաղվում ընդհանրապես ժողովրդի ոչ մի հարցով։ Մարդիկ անկառավարելի, մարդկանց հոգեվիճակը անդառնալի, մարդկանց հոգեվիճակը շատ ծանր ու բարոյական էր։ Բոլորը փորձում էին մեկ ժամ շուտ դուրս գալ այդ քաոսային իրավիճակից, այդ թվում եւ ես։ Երրորդ հարց. Այս համատեքստում շատ է խոսում, որ բուն Ստեփանակերտի վրա կրակոցներ չկային, կամ գրեթե չկային, եւ հնարավոր էր գոնե Ստեփանակերտը հայկական պահել այնտեղ մնալով։ Ինչ կասեք այս մասին։ Ժողովուրդ, գիտեք, հնարավոր էր այս, հնարավոր էր Շուշին ու Հադրութն էլ մենք թողեցինք, ասեցինք, այս մնացած ռայոններում կապրենք։ Պետքա փաթեթային հարցի լուծում տային սրան քաղաքական իշխանությունները, եթե կամք ունենային, բայց այնինչ իրանք նույնիսկ չէին պատրաստվում
համագործակցել, չէին պատրաստում հանդիպել, թե ինչ է մեր դեմը դրած է այսպիսի հարցեր։ Այդպիսի հարցեր դուք պետք է կանխազգայիք, կանխատեսեիք, հասկանայիք, որ ձեր դեմը կտնեն ու 25 տարի առաջ զուգահեռ պետք է Ադրբեջանի հետ զինվեիք, բայց դուք ինչ եք արել։ Ոչ մի բան։ Ստեփանակերտը հայկական պահելու ու Ադրբեջանի դրոշի տակ ապրելով ես դեռ մի տարի առաջ եմ բնութագրել, թե ինչ վիճակ կունենա Արցախցին, որ Արցախցի կանայք ծննդատներին կորցնեն իրենց նորածին երեխաներին, իսկ տղամարդկանց սադրանքների միջոցով կուղարկեն Բաքվի բանտերը։ Այսինքն ապրել Ադրբեջանի դրոշի տակ անհնար է։ Արցախը պետք է փաթեթային լուծում ստանար, միավորվեր Հայաստանին, արդեն այդտեղ կապ չունի, թե տարածքը ինչքան կլիներ։ Կարևորը Արցախի սահմանները գծված լինեն ու հարցը վերջնականապես լուծված։ Այնինչ այդ հարցերում ևս թերանում է քաղաքական իշխանությունը։ Չորրորդ հարց. Անկախ նրանից, թե ինչպիսին կլինի Արցախի կարգավիճակը, Արցախում մշտական բնակություն ունեցող, անշարժ գույք և այլ սեփականություն ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միջազգային իրավունքի ներմուծ ելնելով իրավունք ունեն տնօրինելու իրենց սեփականությունը և բնակվելու իրենց մշտական բնակության վայրերում։ Ըստ այդ է մորուքանով է հնարավոր համարում վերադարձ Արցախ։ Քաղաքակիրթ աշխարհը դեռ չի հասել այդ աստիճանի, որ իրենց գրած իսկ օրենքները պահպանի։ միջազգային հանրության, Միացյալ ազգերի կազմակերպության կողմից ընդունված ոչ մի բանաձև լիերավ չի կատարվում։ Այսինքն ինչ թղթի վրա գրած, որ Արցախցին իրավունք ունի իր տանը ապրի, բայց ոչ մի վերահսկողություն, ոչ մի անվտանգություն չի երաշխավորելով, Արցախցուն ուղարկեն այնտեղ, եւ ինչ կլինի Արցախցու ճակատագիրը։ Կլինի նույն սեպտեմբերի 19-ին չեղավ 2023 թվականի, ուղղակի կամ 24-25 ու մնացած ով գիտի թե որ թվականներում։ Հարց 4-րդ. Անկախ նրանից, թե ինչպիսին կլինի Արցախի կարգավիճակը, Արցախում մշտական բնակություն ունեցող, անշարժ գույք և այլ սեփականություն ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միջազգային իրավունքների նորմերից ելնելով իրավունք ունեն տնօրինելու իրենց սեփականությունը և բնակվելու իրենց մշտական բնակության վայրերում։ Ըստ այդմ, որքանով է հնարավոր համարում վերադարձ Արցախ։ Ես ոչ մի կերպ հնարավոր չեմ համարում, որ Արցախահայությունը կարող է ապրել Ադրբեջանի դրոշի տակ։ Արցախահայությունը չի կարող ինտեգրվել Ադրբեջանի կազմ։ Դրա վկայությունն է զանգվածային արտագաղթը սեպտեմբերի վերջին Արցախահայության դեպի Հայաստան ու Հայաստանից այլ երկրներ։ Ես չեմ պատկերացնում կոնկրետ Ադրբեջանի ժողովրդի հետ ապրել։ Արցախը, եթե ինչ-որ մի պետության կազմ պետք է լինի, դա միայն ու միայն Հայաստանի Հանրապետության կազմ։ Այդ թվում և Ռուսաստանի կազմում անհնար է Արցախը գոյատևել։ Չնայած դրամատուրգություններին Արցախահայության, որ միշտ հավատով են լցված եղել ռուս ժողովրդի Ռուսաստան պետության հանդեպ։